Սուրբ երրորդության երրորդ անձն է, Աստված է ինքը։ Եվ նայեցեք, ի սկզբանե Աստված ստեղծեց երկինք ու երկիրը, երկիրն անձև ու անգազմ էր, խավար էր դիրում անհունի վրա, և Աստուծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասաց, թո լույս լինի, և լույս եղավ։ Ուրեմն Աստուծո հոգին ջրերի վրա գշուրջեր ստեղծագործելու համար։ Այսինքն մարդու գերբարով եթե մտածենք մենք, մարդուն ցերքերը, մադերը ինչ արժեք ունի, եթե չունենա ինք քաղաքագրություն չէինք ստեղծեր, չէ՞ մարդկային։ Ուրեմն Սուրբ Հոգին ալ Աստուծո մադերն է։ Այն ինչ որ մենք կտեսնենք, Աստված լու սեղեն մադերով գհյուս է, ոչ մեկ անգամ կստեղծե, միշտ քոյության մեջ կպրնե։ Եթե օրինակ տանք մենք սինամայի որ պաստարի վրա մենք կտեսնենք շարժումները, ցևերը, մարդիկը և այլն, լույսը չենք տեսներ, բայց իրականության մեջ լույս մու գուկա և այդ բոլոր երևույթները կստեղծե, միշտ կստեղծի, այդ լույսը կդրվի, ոչինչ կտեսնենք մենք պաստարի վրա։ Ուրեմն սա վարգյանից Սուրբ Հոգին անտեսանելի կերպով ամբողջ քոյությունը ոտքի կփռնե։ Քրիստոս գսե, որ այդ հոգին պիտի առնե ինձ մե և ցեզի պիտի տա։ Ինչ որ գլսե ինձ մե, այդ պիտի սորվեցնե և ցեզի սազներս պիտի հիշեցնե ցեզի։ Ինչու համար Սուրբ Հոգին պետք է գա և մեր մեջը մտնե։ Որովհետև մարդը ստեղծված է այդ Սուրբ Հոգու հետ միասին ըլլալու համար։ Մոմը երբեք մոմ չէ իրականության մեջ, մինչև որ փոցին հետ հանդիպի և ինքը այրելը սկսի։ Մարդն ալ երբեք մարդ չէ, եթե Աստուծո Հոգին հետ կապ հաստատ է և Աստուծո Հոգու դաջարը դառնա։ Երբ որ Աստուծո Հոգին գուկա մեր մեջը, ուրեմն այլևս Աստված իր նպատակը իրակորձած կլա այդ մարդուն համար և գրնա ազատորեն աշխատի մարդուն մեջը։ Գրնա մաքրել անիկա, գրնա սորվեցնել անոր, գրնա մխի թարել։ Դեր Հիսուս հստակ երբով հայտնեց սա, որ ով որ ձարավի է, թող ինձիկա և ինձ մե թող խմե։ Ով որ ինձիկը հավատա, անոր մեջ են գենթանի չրերու աղբյուրները կպխին։ Եվ ասիկա Սուրբ Հոգի համար կխոսի։ Ուրեմն երբ որ մենք հավատում ենք և կուզենք Աստուծո հետ հանդիպել, Սուրբ Հոգին գուկա մեր մեջը և գնորոքե մեզի, կգենթանացնե մեզի և մենք բուդու գտանք։ Սուրբ Հոգին մեզի Քրիստոսի հետ կմիացնե, մեզի Քրիստոսի մեջ կգարնե։ Եկեղեցու խորհուրդները այս հոգին է, որ կկատարե։ Մկրտության Ադեն ջրին վրա իջնալով հավատացյալը անոր աթամական մեղքերը սրբելով և նոր արարած ունելով, Սուրբ Պատարագի ընթացքին հացի և քինի վրա իջնալով և վերածելով անիկա Քրիստոսի մարմինի և արյան, որպեսզի ով որ կհաղորդվի, մաս կազմի Աստվածային ծրագրին մեջ։ Ուրեմն Սուրբ Հոգին մեր հարաբերության եղած Աստվածության երրորդ անձն է, որ մեզ կբերե հոր և որդի տնօրինությունները և կմիացնե, և մենք մաս կկազմենք Սուրբ երրորդության, Սուրբ Հոգի միջոցով։